ճիշտ չեն դաստիարակում երեխեքին, աղջիկներին ճնշում են։ Այդ աղջիկը, որ արդեն հասկանում ա ինքը աղջիկ ա, արդեն ինքը ճնշված ա։ Բոլորը չի, բայց մեծամասնությամբ տենց ա, որովհետև եթե այդ աղջիկը ինչ-որ մի բան անի, որը հարևանները կամ եսի ասեն խայտառակվել եք, մարդիկ մտածում են ոչ թե իրանց երեխեքի մասին, այլ մտածում են ինչպես կասեն։ Ու ամուսնացնում են իրանց աղջիկանը, տեսնում դեռ ճնշում են իրանց աղջիկանը, այդ աղջիկը ասում ա լավ չէ էլի, սպանում են ինձ դեռ, ասում ա մի արի տուն, խայտառակ կլնես, խայտառակ կլնեք, ու այդ աղջիկը դեռ հիվանդանում ա ու մահանում, որովհետև ամեն օր պոլիտրավմայի մեջ ա էլի, ամեն օր ճնշում, ամեն օր ճնշում, ու այս մարդիկ գերադասում են ավելի այն, որ իրանց մասին կասեն, որ իրանց աղջիկը ամուսնացել դուրս ա եկել, դա ավելի բարձր ա, քան այդ աղջիկանը կյանքը, ու դա կոշմար։